արդյոք քննարկում չի եղել ձեր ընկերությունների հետ եւ այսօր ինչ է կապում գալու եւ ինչ ստորագրա հավաքի այժմ այս բանի։ Ես որևէ քննարկման հանդիպման մասին տեղյակ չեմ, համենայն դեպս մեր ընկերությունը նորեկներից չի այդ շուկայում, 10 տարուց ավելի է մենք միջազգային բեռնափոխադրումներով ենք զբաղվում, այդ թվում նաև տրանսպորտային միջոցների ներկրմամբ եւ վաճառքով։ Մենք նման քննարկման մասին տեղյակ չենք, որքան գիտեմ մեր գործընկերներից որևէ մեկն էլ նման քննարկման մասին չի լսել ու որևէ քննարկման չի մասնակցել։ Եթե նույնիսկ եղել են նման քննարկումներ, համոզված եմ հարցը, խնդիրը ամբողջ խորությամբ չի ուսումնասիրվել, այլապես կհասկանային, որ այս օրենքը շատ հապճեպ է ընդունվում։ Ես էլ եմ ասում, մենք գոնե պիտի մի քանի ամիս ժամանակ ունենանք, որպիսի 3 նախորդ օրը 10 օր առաջ կնքված պայմանագրերը, կնքված գործարքները, որպես գործարաններ հաշվարկեինք նոր խաղի կանոններով, ինչի հնարավորությունը չենք ունեցել։ Ու նաև մեր իհարկե առաջնային խնդիրներից մեկն էլ այն է, որ խտրական վերաբերմունք ցուցաբերվի դիլեր կամ դիստրիբյուտոր համարվող ընկերությունների եւ մեր նման ընկերությունների միջեւ։ Մեր տեսեք, որևէ մեքենայի մակնիս չեմ նշի, բայց գիտեք, որ բազմաթիվ նաև ավտոսրահներ կան, ովքեր համարվում են դիլեր կամ դիստրիբյուտոր, իրեն կարող են տվյալ մեքենան, ասենք, ներկրել 20 միլիոն դրամով, վաճառել 20 միլիոն 1 դրամով, իրենց գործն է, իրենց բիզնեսն է, բայց մեզ կարծես պարտադրում են, որ մենք մեր ներկրած ավտոմեքենաների վրա օրենքի նախագծում այդպես է գրված, 1 ու 2 գործակից կիրառենք, այսինքն 20% եկամուտ իբրև թե ունենանք, որից էլ տանք շահույթ։ Բնական է, այս ընկերությունները, ես համոզված եմ ասում բոլորի առումից, 20% եկամուտ այս գործարքներից չեն ունենում։ Շտապողականության իմաստը ո՞րն է։ Շտապողականության իմաստը խնդրում եմ օրենքը մշակողների եւ ընդունողներին հարցնեք։ Ես կարծում եմ գոնե որ ուզում են երևի թե միուս տարվա բյուջեում ավելի շատ մուտքեր ունենան այս ոլորտից, բայց եթե այսպես շարունակվի, համոզված եմ, որ 24 թվականին պետական բյուջե մուտքերը շատ ավելի քիչ կլինեն, քան եղել են 23 թվականին, 22 թվականին եւ այլը։ Հիմնավորումների մեջ գրված էր, որ թեր հայտարարագրումներ կան ընկերություններում, ելի եմ ասում, կա օրենք, թող օրենքը կիրառվի, եթե որևէ ընկերություն, եթե որևէ անհատ փորձել է շրջանցել օրենքը, դրա համար կան այլ միջոցներ, ոչ թե ընդհանուր առմամբ համատարածք կիրառել բոլոր ընկերությունների վրա եւ մեզ եւ մեր բոլոր հաճախորդներին կանգնեցնել փաստի առաջ։ Անոնիմ, ես գիտեմ, որ բացի ավտոներկրողներից նաեւ մի շերտ էլ կա, որ այս օրենքից ուժել է մարդիկ, որոնք վթարված ավտոմեքենաներ են։ Դե տեսեք, եւ հիմա փաստորեն չեն կարողանալ նաեւ նրանք արտերկրից Հայաստան բերվող մեքենաների մեծ մասը կամ գերակշիռ մասը հիմնական վթարված մեքենաներ են լինում, ինչու, որովհետև ավտոհաճույքներից պարզապես դրանք շատ ավելի էժան գնով են ձեռք բերվում, քան ասենք ավտոսրահներում են կամ դիլերների մոտ։ Եվ օրենքն էլ այստեղ մի գոնե մեզ համար անընդունելի կետ ունի, եթե ես վերել եմ վթարված ավտոմեքենա, ես կարող եմ այդ վթարված ավտոմեքենան վաճառել ում ասես, հետո թող այդ գնորդը սեփականությունը ճանաչի եւ նորոգումից հետո արդեն տանի համապատասխան ստորաբաժանումներում գրանցում ստանա, պետ համարանից ստանա եւ այլն։ Եթե գոնե այդ կետը լիներ, իհարկե սա պետք է այդ ուղղակի առնչություն ունի, ոչ ներքին գործերի նախարարությանն է այս խնդրանք հորդորը ուղված, գոնե այդ կերպ արկու վաճառքները ձևակերպվեն, հետո արդեն թող պետական գրանցում ստանան, ուր որ հարկն է։ Չէ, խնդիր կա, էլի եմ ասում, խնդիր կա, որովհետև որևէ ընկերություն 20% եկամուտ այս գործից, այս բիզնեսից չունի, այդպես բացատրեմ ձեզ։
Բայց եթե նույնիսկ իրարելու են եւ մեզ պարտադրելու են շատ ավելի եկամուտ ունենալ, ինչի մենք դեմ չենք, բայց դա իրատեսական չեմ համարում, գոնե դեկտեմբերից հետո կնքված պայմանագրերի մասով լինի եւ ոչ թե ինչպես ասում են հետին թվով։ Այսինքն իրատեսական չեք համարում, հնարավոր է որ ավտոներկրող մի շարք ընկերություններ նույնիսկ փակվեն։ Ես նման կարծիքներ իմ մի շարք գործընկերներից լսել եմ, որովհետև կան ընկերություններ, որ իսկապես նոր են մտել այս բիզնեսի մեջ, նոր են, ինչպես ասում են, առաջին քայլերն անում եւ այդ առաջին քայլերն անելիս պարզապես բիզնեսի ոտքերը կոտրվում են։ Հիմա այսօրվա ձեր պահանջը ամրագրում եք ստորագրահավաքով, որն ուղղված է նախագահին։ Մենք անցած շաբաթել կարծես ամեն մի ընկերություն իր նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետության նախագահային նամակ խնդրանքներ ուղարկել է, այս մի նամակ հորդորով, որը մեր խնդրանքով կազմել են իհարկե իրավաբանները, կարծես ավելի հիմնավոր ուզում ենք բացատրել, խնդրել, ասել, որ իսկապես օրենքը հակասահմանադրական է եւ տնտեսվարողին մեծ վնասներ բերող։ Հիմա այս պայդրությամբ 47 ընկերություն է միացել այս նամակին, իսկ ընկերությունները ստույգ թիվը չգիտեմ, ավելի շատ են, 200-ի կարգի գուցե։ Այդ տվյալները իհարկե պետք է կարող ես ձեզ փոխանցել։ Ձեզ է վճարելու, թե պետությանը վճարելու, ես չհասկացա։ Ասենք արդեն վճարես ձեզ, այլ խնդիրը ինչու՞ն է։ Տեսեք, պայմանագրերում հիմնականում նշվում է մի քանի կանխավճարային փուլեր, որը գործարքը ավարտվում է, այսպես ասեմ, պետական գրանցում ստանալուց հետո։ Բոլոր իրավական պայմանագրերում էլ գիտեք, որ կան ֆորս մաժորային կետեր եւ այդ կետերից մեկը նաեւ պետա իրավական ակտերի փոփոխությունն է, ու սա մենք դիտարկում ենք որպես ֆորս մաժոր, եւ մեր բոլոր հաճախորդները տեղեկացել են, որ որոշակի փոփոխություններ են եղել, եւ ըստ էության ընկերությունը, որը չունի շահույթ, չի կարող այդ չեղած շահույթից շահութարգ վճարել։ Հիմա ստիպված պիտի մեքենայի գինը բարձրացվի, հա, մեքենաների վաճարկի գին բարձրացվի, փոփոխություններ կատարվի եւ այլն։